Շնորհակալություն հաջորդ հարցը պատգամավոր Սիսակ Գաբրելյան։ Շնորհակալ եմ պան Մամիջանյան ներկայացման համար եւ նաեւ այն ծրագրերի ու գաղափարների, որ դուք ցանկանում եք այս հանձնաժողովն իրականացնի։ Ասեմ, որ մեծ մասը նաեւ ընդգրկված է հենց քաղաքացիական պայմանագիր ուսակցության նախընտրական ծրագրում, սա առանց ցեղնանք եմ ասում, վստահ եմ նաեւ երկու դիմադիր մեր գործընկերների նախընտրական ծրագրում էլ կա այդպիսի գաղափարներ, բայց հարցս հետևյալն է։ Օրինակ, երբ ծանոթանում ես արժեկանունակարգով մշտական հանձնաժողովների գործառույթներին, լիազորություններին, և հետո լսում ենք ձեր ելույթը, ինձ մոտ այսպիսի հարց առաջացավ. Պատկերացրեք, ձևավորվել է այդ հանձնաժողովը, և դուք էլ օրինակ այդ հանձնաժողովի նախագահն եք։ Հիմա ինչպես է օրենքի նախագիծ ներկայացնում։ Դուք կարծում եք հանձնաժողովը պետք է օրենսդրական նախագծեր մշակի ներկայացնի կամ ծրագրեր իրականացնի։ Հոն Գաբրելյան, ես իմ խոսքում նշեցի, որ նաև, և եթե չեմ սխալվում, դա օրենքի պահանջ է, որ ցանկացած մշտական հանձնաժողովի գործառույթներից մեկը լինի նաև օրենսդիր գործունեությունը, եթե ես սխալվեմ, վստահ եմ, որ դուք ինձ կուղեք։ Բնականաբար առկա է ահռելի մեծ օրենսդրական նախաձեռնությունների տիրույթ, սկսած մեր ազգի և մեզ հիմա օրեր շարունակ հետևող քաղաքացիների համար, ովքեր այս երեք օրը հետևում էին, թե ինչպես ազգային ժողովը ավելի շատ պաշտոնների բաշխմամբ զբաղված, սա փաստ է, որպես հանդիմանանք չեմ ասում, փոխանցում եմ ժողովրդի խոսքը, այսպես ասեմ, վստահ եմ դուք էլ եք դա լսել և տեսել, առաջին հերթին այն շշուկները, որոնք առկա են օդում դեմարկացիայի, դելիմիտացիայի և նմանօրինակ գործընթացների վերաբերյալ, ենթադրում են բավական լայն օրենսդրական նաև աշխատանքներ։ Ես չեմ ուզում, որպեսզի երբևէ որևէ անձ, որը իրեն կարող է թույլ տալ այնպիսի գործողություններ, ինչպես ձեր ղեկավարը տվեց նոյեմբերի 9-ին, կարողանա դա կատարել ԱԺ շրջանցմամբ։ Այո, օրենսդրական նախաձեռնություններ այդ հանձնաժողովում լինելու են։ Վստահ եմ, որպես իրավաբան դուք շատ լավ գիտակցում եք, թե ինչ տիրույթ առկա է այդ պարագայում, որոշ պարագայում նույնիսկ աջակցության խնդիրները ենթադրում են օրենսդրական կարգավորումներ, կարծում եմ կհամաձայնեք, և այդ ամենով այս հանձնաժողովը պիտի ամեն օրյա ռեժիմով զբաղվի։ Ծրագրերի տրամաբանության մասին, իհարկե, նաև առկա է ծրագրերի իրականացման գործառույթ որոշակի, որը չի հակասի ազգային ժողովի կանոնակարգ օրենքին։ Եվ ամենակարևորը, ստիպված պիտի անդադար կրկնեմ, բայց կարծում եմ, որ սա արժի, որ հնչի է ստրալիչում։ Դա շատ ուժեղ ազդակ է, մեսիջ է, ինչպես ուզում եք անվանեք, միջազգային հանրության, որ մենք տերենք մեր հայրենիք։ Ավարտելով։ Արձագանքն ունեք, պարոն Գաբրելյան։ Այո։ Այդ մեսինջինգի առումով չեմ վիճում, համաձայն եմ ձեզ հետ լեովին, բայց մի հարցում սխալվում եք, ըստ էության հանձնաժողովը օրենսդրական նախաձեռնությամբ հանդես չի գալիս և այդպիսի լիազորություն չունի էլ։ Հիմնական ֆունկցիան օրենքի նախագծերի վերաբերյալ կամ ազգային ժողովի լիազորությունների մեջ մտնող հարցերի վերաբերյալ եզրակացություն ներկայացնելն է ազգային ժողովին և խորհրդանական վերահսկողություն, այսինքն լայն իմաստով երեք հիմնական գործառույթների կարող ենք բաժանել, և արձագանքից օգտվելով հիմա ուզենամ նշել, հարցնել, այսինքն այս երեքից ո՞ր մեկն է հիմնականում կարևորում, ուզում ենք վերահսկենք, ուզում ենք նախագծեր բերեն ներկայացնեն դրա վերաբերյալ եզրակացություն, տանք որտեղ բուն հանձնաժողովը ինքը հանձնաժողովը և որևէ պարտավորություն և որ նաև օրենսդրական նախաձեռնություն ներկայացնելու սուբյեկտ չի հանձնաժողովը անգամ։ Այսինքն ձեր նշած գաղափարները միևնույն է այստեղ դալիճում նստած ներկա պատգամավորները պետք է մշակեն, ներկայացնեն կամ կառավարությունը կամ խմբակցությունը, որ հանձնաժողովը նոր կարողանա քննել։ Հարցս այս էր, այսինքն հիմնական երեք գործառույթներից ո՞րն է ավելի շատ կարևորում, որ ցանկանում եք ստեղծել, վերահսկենք թե նախագծեր։ Պարոն Գաբրելյան, ես ձեզ շատ ավելի արդյունավետ քաղաքական գործիչ եմ համարում, քան ասեմ կարճել, բայց հիմնվել իմ ասաց վրա, բնականաբար ես գիտակցում եմ, որ հանձնաժողովները չունեն օրենսդրական ֆունկցիա, չեն հանդիսանում
մարմիններից մեկը բնականաբար խոսք գնում էր ներկայացված օրինագծերի նկատմամբ արտիկների արտահայտումը եւ վերլուծություն, բայց բարի, կարող եք դրան հակադարձել, որը պրոբլեմ չկա։ Ձեր նշված ֆունկցիոնալից մեր ընկալմամբ այս պահին հաշվի առնելով այն ապաշնոր դիվանագիտական աշխատանքը, որը տարել է ձեր քաղաքական թիմը, առաջին հերթին առկա է վերահսկողության կարիք, որը չի բացառում մնացած գործողությունները եւ մնացած գործառույթները, բայց առաջնային ես կհամարեի վերահսկողական ֆունկցիա։ Հաջորդ հարցի համար Բաբկենտունյան, խնդրեմ, պարոն